Հաղորդավարուհի Դիանա Ակոպովնան երկրորդ անգամ կվիրահատվի այսօր։ Այս մասին տեղեկանում ենք հաղորդավարուհու Facebook-յան էջից։ Իմ ընկերներին ու հետևորդներին տեղեկացնեմ, որ ես առավոտյան վիրահատվելու եմ շտապ, հրատապ։ Շնորհակալ եմ նամակների, լավ խոսքերի, մեկնաբանությունների համար։ Այնպես որ Աստված առաջ նշել է Դինան։ Վերջերս նա այդ հարցազրույցից մեկում անկեղծ խոստովանել էր, որ խոսքը բավականին թանկ վիրահատության մասին է։ Դրա համար էլ դուստրը Ինան որոշել էր դրա մահավակը կազմակերպել։ Դինայի խոսքով այդ շրջանում բավականին բարդ էր իր համար նաև հոգեբանական տեսանկյունից, քանի որ իր մտերիմ ընկերները հրաժարվել էին վարկ վերցնել իր անունով, որպեսզի ինքը կարողանա հոգալ վիրահատության ծախսերը։ Հաղորդավարուհին եթերում արտասվելով պատմել է, որ կային մարդիկ, ովքեր մտածում էին, որ դա խաբեություն է, որ ինքն այդ տարբերակով պարզապես փորձում է մարդկանցից գումար շորտել։ Դինան վստահեցրել է նաև, որ երկրորդ վիրահատության համար որևէ մեկի օգնությամբ այլևս չի դիմելու։ Իմ ընկերներին և հետևորդներին տեղեկացնեմ, որ ես բաղարովության վիրահատվելու եմ արդեն շտապ, հրատապ։ Շնորհակալ եմ նամակների, լավ խոսքերի, մեկնաբանությունների համար, այնպես որ Աստված առաջ։